Նրան տապանում հյուրընկալել է մազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ երաժիշտ Եղիշե Պետրոսյանին։ Պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ձեզ հետ զրուցել ենք 2 ամիս առաջ, այն ժամանակ նշեցիք, որ Հայաստանի իշխանությունը ոչ մի գործնական քայլ չի անում արևմուտք գնալու ուղղությամբ, բացի խոսակցությունները, բացի հայտարարությունները։ Հիմա հաշվի առնելով վերջին իրադարձությունները, մասնավորապես Ֆրանսիայի պաշտպանության նախարարի պատմական այցը Հայաստան, Հունաստանի պաշտպանության նախարարի այցը Հայաստան, ձեռք բերված պայմանավորվածությունները, իդեպ Հունաստանի պաշտպանության նախարարը հնարավոր համարեց Հայաստան, Հունաստան, Ֆրանսիա, Հնդկաստան այդ համագործակցությունը անվտանգության ոլորտում, հիմա այս ամենը հաշվի առնելով էլի նույն կարծիքին եք, բան փոխվել է թե ոչ այս 2 ամիսների ընթացքում? Ես կարելի է ձեզ հարցնեմ, դուք կարծում եք դա Հայաստանի իշխանություններն են անում? Ոչ, նրանք ենթարկվում են այդ ճնշմանը, քանի որ արևմուտքում որոշում կա, որ մեզ չթողնեն հոշոտեն, այդքան բան, եւ գիտակցումը կա, որ մենք արևմտյան քաղաքակրթության մաս ենք, մենք ազատ մտածելու, ազատ գործելու քաղաքակրթության մասնիկ ենք, եւ նրանք այդ բանը քաշ գիտակցելով փորձում են մեզ պահել իրենց ուղեծրում, ոչ թե պահել, այլ տանել դեպի իրենց ուղեծիր։ Մեր իշխանությունները, ինչպես գիտեք, անընդհատ պնդել են, որ ոչ մի վեկտորի փոփոխություն չկա, եւ ինչ էլ որ ասել են զուտ խոսքով, բայց ավելի լավ էր գոնե չասվեր, քան հերթական անգամ կատաղացնել հյուսիսային գազանին, հա՞, ասում ես մի բան, բայց չես անում, ծապկից դուրս գալու նա չգիտեմ ԵԱՏՄ-ը եւ այլ, նրան գազազացնում ես, բայց դու դեռ ոչինչ չես արել, այսինքն նրան ստիպում ես նախ արձակ լինի, դիրքավորվի քեզ վնաս պատճառելու առումով, մենք այդ ամեն ինչը քաշ գիտակցում ենք, սա արևմուտքի որոշումն է, եւ արևմուտքը իր շահերից նաեւ ելնելով, այո, բնական է, ամեն մեկ իր շահերից պետք է լինի։ Մեր իշխանությունները ցավոք սրտի մեր շահերից ելնելով չեն քայլում։ Հիմա ազդեցության տարածման առումով այս տարածաշրջանում արևմուտք Ռուսաստան այս հակադրությունը, որովհետև ակնհայտ է, Ռուսաստանն էլ է մեզ ստիպում, որ կողմնորոշվենք Լավրովի վերջին հայտարարությամբ Թուրքիայի նկատմամբ։ Իհարկե, ստեղ ընդամենը հիմա ռուս-թուրքական ազդեցության կռիվն է գնում։ Կռիվը ո՞րն է։ Այսինքն մեր իշխանությունները ռուս-թուրքական այդ քաղաքականության զոհնա, մեր պետությունը, մեր պետականությունը միշտ էլ եղել է այդ պետականության զոհը, մինչև հիմա այս իշխանություններն էլ շարունակում են քիրվայության եւ այլ, ինչ ասեմ, այդ տրենդներով շարժվել եւ կերակրել մեր ժողովրդին, եւ այստեղ հայտնվում է արևմուտքը, որ ասում է, ընկերներ ջան, սա ձեր բսկտման նյութը չի, այստեղ մենք շահեր ունենք, եւ դու էլ քաշվի մի կողմ, դու էլ քաշվի մի կողմ, մենք պետք է լինենք այստեղ, այստեղ արդեն սկսում է սրանց կռիվը արևմուտքի հետ։ Հիմա հարցը հենց այդ մասին էր, այս պայքարում, այս տարածաշրջանում ազդեցության պայքարի համար ով ուժեղ կլինի, արևմուտքը թե ձեր ասած ռուս-թուրքական, ասենք, տանդեմը։ Ես ցավում եմ, որ մենք նման մտքեր արտահայտելիս առաջին հերթին չենք մտածում մեր ֆակտորի գոյությունը, հա, մենք պետք է որոշենք, եթե մենք սենց հանձնվում ենք, սենց անկապ ապրում ենք, բնականաբար արևմուտքը այստեղ կպարտվի։ Չէ, բայց մենք ճնշման ենք ենթարկվում, այսինքն մեր կառավարիչները ճնշման են ենթարկվում եւ արևմուտքից եւ ռուս-թուրքական տանդեմից։ Հիմա ժողովուրդը ասելիք ունի, Հիմա տեսեք, Երևանից ինֆորմացիա տարածվում Նոյեմբերյանի շրջանի, հա, ոսկեպարի թեմայով, լուր ունեք երևի թե, որ Ազատազենի, կարծեմ, չէ, հա, այնտեղ հրաձգարան կա, Ազատազենը չի, մարտական եղբայրությունը, հա, տղաները այնտեղ միշտ աշխատանքներ են տարել ժողովրդին մոտիվացնելու, ինչ որ ռազմական գիտելիքներ փոխանցելու առումով, եւ պարզվում է արդեն նրանց չեն թույլատրում այդ տարածքներ մտնել, առաջին միտքը որ գալիս է,
Vor întâi mer ticuncu, mijor dava druciune, patrastvum. Ima et dava druciune, vor patrastvuma. Eu bena canabar, meriș canabar neri, tohtabuceam cam, naranț, tertmam, ha? Naranț pahanjov. Este, e scuze, maranț nastem. Merzim vora canlerin, vosti canlerin, alții, evaile, evaile, boronc, bolore. Bolore miasin, veriți var, am vohun așar, strucneren. Voci mechi mătcovci asta, vor aporini, voroșum, hakazgain, voroșum, ci careli iragorțel, ci careli catarel, ci careli jentarkvel, naman hraman neri. Hascanumec, ai esa, este șarjvelov, ima. Մեր ժողովուրդը եթե այս ամենի չկհանդուրժի, բնականաբար մենք դառնալու ենք ռուս-թուրքական այս պրոյեկտի շարունակական զոհը, ինչպես եւ եղել է 100 քանի տարի, 103 տարի, հա, շարունակվի այս ամեն ինչը։ Եթե մենք ազգովի ունենք ասելիք, ունենք գիտակցումը մեր սեփականության, մեր իրավունքների, մենք ուրեմն դրան դիմակայելով մենք կգանք այլ հանգրվանի։ Այստեղ որ ժողովուրդը պետք է որոշի, ինքը ուր է գնում։ Հիմա ժողովուրդը տունը նստած Facebook-յան ճակատամարտեր ավարում։ Մի ճակատամարտեր էլ դուսս։ Ու դրանով լիցքաթափում են, պարպում են եւ կարծում են իրենց գործը արեցին, հա, իրենց գործը արեցին։ Ցավոք սրտի այդպես է, դեռ այդպես է։ Ժողովրդի ասելիքի դրսևորումը փուլարփուլ պետք է լինի, այսինքն առաջին փուլում ձևավորվի իշխանապահության պահանջ, հետո նոր արտաքին քաղաքական ուղղվածության մասին ժողովրդի իր կարծիքը հայտնի։ Նախ ժողովուրդը ժողովուրդ չի ասի, հասարակությունը մեր մեր քաղաքացիները, այդպես ասեմ, հա, պետք է գիտակցեն իրենց անձնական շահը նախ եւ առաջ, հենց վերցնենք այդ գյուղը, որը չգիտես ինչի դարձել է փակ զոնա, ընդեղ կան չէ ապրողներ, գյուղացիներ եւ այլն, չէ, նրանք չեն ուզում իրենց իրավունքները պահեն, պաշտպանեն իրենց, չէ՞ որ անասուն ունեն, ցանկ ունեն, վարել ցանելու բան ունեն, եթե սա տրվում է, իրանք ինչ են անելու, այդ ժողովուրդը ինչ անելու, հասկանում եք, տարրական ցենց անհանգստություն չեմ զգում, ոնց որ ուղեղները հեռացված, մասային ցենց թողել են դաշտ, ուղեղները հեռացված, տարրական իր անձի անգամ պաշտպանության կամ անվտանգության զգացումը, հա, տարրական զգացումը բացակայում է, եւ դրան օգնում են, այ դուք ինչ պաթոսով սկսեցիք, Ֆրանսիան, չգիտեմ, արևմուտքը, Հունաստանը, այս եկավ, նա եկավ, հա, արդեն թռանք, հա, վերջ, արդեն ճախրում ենք, չէ, այդպես չի։ Ցավոք սրտի, այդ բաներով նորից ժողովրդին փափուկ բարձ են դնում, հասկանում եք, դրանք լավ է, բայց հեչ բավարար չի։ Դե հասկանալի է, վերջնականը մեր որոշումը պետք է լինի, մեր ժողովրդի, ժողովուրդը պետք է դառնա իրականում ինքնիշխան այս երկրի տերը, ոչ թե ինչ-որ չինովնիկ, որոշի, որ եսի պետք է տամ, էլ սենց անեմ, չէ, դա չի։ Ցանկացած չինովնիկի գլուխը պետքա ջարդվի, եթե նա ազգային շահին, պետական շահին, համայն հայության շահին դեմ որևիցե բան անում, անգամ եթե խոսում է, նրա գլուխը պետքա ջարդվի, ոչ թե օր ու գիշեր բոլոր մեդիաներով քիրվայությունը քարոզվում, քիրվայություն, հասկանում եք։ Հիմա հասարակությունը մոլորված է, թե հասարակությունը վախենում է ձեր կարծիքով։ Վախենում է։ Ամենաշատ վախերը Ռուսաստանից են։
Տեսեք, Լավրովն ասում է, կողմնորոշվեք, որ մենք էլ մեր քայլերը պլանավորենք ըստ ձեր կողմնորոշվածության, ձեր հայտարարությունների, ակնհայտ մարդիկ կան գնահատում են դա սպառնալիք, եւ առաջին անգամ կոչարեց, որ ժողովուրդը իր կողմնորոշումը արտահայտի։ Հիմա ժողովուրդը այս առումով վախեր ունի։ Իհարկե ունի։ Եվ արդյոք պետք է վախենալ։ Իսկ ձեր կարծիքով պետք է վախենալ։ Ոչ։ Ոչ։ Չպետք է վախենալ։ Որովհետև, երբ որ դու կայուն, շրջահայաց, հա, եւ ինքնիշխան վարկ կդրսևորես, քո հետ հաշվի կնստեն։ Եթե հիմա ամբողջ օրը ազերից եսի սարքել են մարսկոյ կոցիկներ, չգիտեմ ով են, նույն ազերիներն են, հասկանում եք։ Այս վախը մերոնք տարածեցին, այս հիբրիդային պատերազմում մենք նենց ենք տանուլ տալիս, որ արդեն մի հատ ադրբեջանական զինվորի պատկեր տենում են արդի, տենց չի ժողովուրդ, հլը թող մի լավ ջարդ տաս, մի հատ, մի անգամ, հլը տես քանի ամիս են դրանք խելքի գալու, ինչքան կարելի ասեն զիջել, այս իշխանությունները, այս զիջողականությամբ մեծ փորձանք են մեր պետության գլխին, փորձանք են։ Արևմուտքի մոռանանք, չեմ ուզում, արևմուտքի անուն չեմ ուզում լսեմ, ոչ մեկի անուն չեմ ուզում լսեմ, կանք մենք կամ մեր իշխանությունը, ինչ, ես ինչ վարկա, մենք ինչ ենք ուզում, մենք ինչ ենք ասում։ Մենք մի բան ենք հասկանում, որ Ռուսաստանից, եթե հեռանում ենք, Ռուսաստանի հետ կապերը խզում ենք, մենք հաստատ հակազդեցության ենք արժանանալու, հաստատ արձագանք է լինելու և շատ-շատերի պնմամբ շատ դաժան արձագանք է լինելու։ Մյուս կողմից մենք հասկանում ենք, մենք ուզում ենք Եվրոպայի հետ լինել, Արևմուտքի հետ լինել, հասկանում ենք, որ այնտեղ անվտանգություն ասվածը շատ ավելի կայուն երաշխավորված է, բայց մենք արդյոք ունենք այդ երաշխիքները, մենք արդյոք կստանանք այդ վճռական պահին մեզ օգնությամբ կհասնեն, ինչպես Ուկրաինայի օրինակ, եւ Ուկրաինայի օրինակը տեսնելուց հետո հանրության մոտ միանշանակ է, որ հարցեր են առաջանում. Ռուսաստան գնանք, ինչ կլինի, Արևմուտք գնանք, ինչ կլինի, իսկ որ ոչինչ չանենք, ինչ կլինի։ Հիմա մենք ըստ էության այդպես էլ չենք բարվում, ինչ ենք անում մենք։ Չէ, մենք հիմա հույսներս դրել ենք մեր իշխանությունների վրա, իսկ իշխանությունները մեզ անընդհատ պարտվողական քաղաքականությամբ, զիջողական քաղաքականությամբ անընդհատ վնասում են մեր երկիրը։ Այս պայմաններում մենք ոչ մի շանս չունենք, եւ արդյունքում այն ինչ որ կմնա մեզ որպես պետություն կամ պետական սահմաններ, հա, դա մեզ բավարար չի լինի, որպեսզի մենք մեջ կուղենք, զորանանք, զարգանանք։ Հիմա էլ կա, չէ, ինչ որ մարդիկ կամ որ ասում են, պետք է հիմա սպասել, հզորանալ եւ այլն եւ այլն։ Ո՞վ է քեզ թողելու դու հզորանաս։ Չեն թողելու, հասկանում եք։ Այստեղ պետք է հասկանալ արմատը որտեղ է։ Արմատը մեր մեջ է։ Մենք հանդուրժում ենք իշխանություն, որը մեզ անընդհատ տանում է պարտվողական ճանապարհով, անընդհատ։ Եվ բացատրությունները, թե մենք թույլ ենք եւ այլ, անընդունելի են։ Ես հիմա ուզում եմ հասկանալ, այսինքն միակ խնդիրը իշխանափոխությունն է այս պահին առաջնահերթ, այդ հարցը պետք է լուծենք, նոր շարժվենք առաջ։ Կարևոր հարց է, շատ կարևոր հարց է, որովհետեւ նախ դու պետք է մի հատ մենք ազգովի մի հատ այսպես կոնսենսուսի գանք։ Ինչ ենք մենք ուզում։ Մենք ուզում ենք երկիրը պահպանել։ Մենք պահանջատեր ենք, թե չէ։ Մենք մեր իրավունքներին հետամուտ ենք, թե չէ։ Մեր ժառանգությանը հետամուտ ենք, թե չէ։ Մեր մշակույթին տեր պետք է կանգնենք, թե չէ։ Մեր ստեղծած ճարտարապետությանը, մեր այս որ ամբողջ աշխարհով սենց ցփնել ենք, հա, ու եկել ստեղ սենց կուչ ենք եկել, այս ամեն ինչին մենք տեր պետք է կանգնենք, թե չէ։ Մարդիկ սերիալներ են նկարում, բազմամիլիոնանոց սերիալներ են նկարում, եսի նկատի ունեմ թուրք, ազերի եւ այլն, մուլտեր են անում, ինչ իրենց քաշ են տալիս չեղած տեղից,
չեղած, հասկանում եք, չեղած տեղից fake ինչ-որ պետություններ, որոնք սրան նրա արյան վրա եւ բազում ազգերի արյան վրա են ստեղծվել, նրանք չգիտես ինչի ատամներով պահում են ամեն սանտիմետր հողը, պահանջատեր են, թելադրող են, մենք որ այդ շարանգության տեր ենք, ամեն ինչի հետ համակերպվում ենք. Եվ դրանով ո՞վ է մեզ օգնում, մեր իշխանությունները, ո՞վ է մեզ օգնում, մեր մտավորականությունը, որը բացարձակ բացակայ է, բացարձակ բացակայ։ Իրանք կարծես թե այլ հարթությունում են ապրում, մեր ազգի, մեր պետականության ցավով չեն ապրում։ Եթե ինչ որ փակվում են, չգիտեմ, վաննայում կամ տուալետում հեկեկում են հայոց դարդը, այդ ո ինչի, ո ինչի, նա պետքա խոսք ասի, նա պետքա ժողովրդին ուղղորդի, եւ ինչ է եղել, մտավորականները մտել են ցանկերը, անգրագետ ֆեյսբուքչիները դարձել են կյանքը թելադրող, հասկանում եք, սա անթույլատրելի բան է, աններելի։ Եվ այսքան ասել, ամեն մի խելոք խոսքին հազարդ կողքից հարցակում է լինում, ուղեղ չունենք մենք, ինչա, արդեն ըտեղ ենք ասել։ Հիմա եկեք մեր հեռուստադիտողին օգնենք այն հարցում, թե ինչու պետք է չվախենանք Ռուսաստանից, ներկայիս Ռուսաստանից, եթե հապկից որոշումը կայացնենք, դուրս են գալիս, ՅԱՏՄ-ից են դուրս գալիս, կամ մեր իշխանություններից պահանջում ենք, որպեսզի նրանք գնան այդ ուղությամբ, մենք ինչու որպես հանրություն չպետք է վախենանք։ Տեսեք, երկու ճանապարհ, հա, մեկը Ռուսաստանի հետ ենք, 5-րդ շարասյունը ամբողջովին այդ ասում, եւ վախեցնում է, ասում է դուք չգիտեք թե ինչ է լինելու ձեզ, հալա տենամ, հա, ինչ, ինչ, Ռուսաստանը մեր հետ սահման չունի, Ռուսաստանը որպեսի մեզ հասնի, պետքա Ադրբեջանի վրայով գա կամ Վրաստանի վրայով, Վրաստանը գիտենք ամերիկյան հովանուտակա, չնայած դա Ռուսաստանին հեշտ չի խանգարի, իր հերթական խուլիգանությունը, հա, անի, բացառված չի, բայց մենք պատրաստ ենք մեր ինքնիշխանության համար, մեր ապագայի համար կանգնել դրա դիմաց, թե ոչ, այսինքն ինչ, ասում է, Նիտակ ստրաշեմ ոք կակիվո մալյութ, հա, կա չէ տենց բան։ Հիմա ինչ եք առաջարկում, եթե վախը կա, ուրեմն ինչ ուզենան մեր հետ անեն, դա արդյոք տրամաբանականը։ Ես չեմ առաջարկում, նախորդ օրը մեր բանախոսը Արկադի Վարդանյանը նշեց, որ ներկայիս Ռուսաստանը շատ թույլ է, եւ հիմա Ռուսաստանը գործիքներ չունի, կամ գործիքներ եթե ունի էլ, չունի այն ազդեցությունը, որ կարողանա այդ գործիքները օգտագործել, հետեւաբար չպետք է վախենալ Ռուսաստանի հետ կապերը խզելուց, Ռուսաստանից հեռանալուց, նա ի վիճակի չէ, նրան մնացել է միայն խոսել։ Տնտեսական մենք շատ շահկապված ենք, շատ, ցավոք սրտի այսքան տարիների ընթացքում խելք չունեցան մեր կառավարիչները, այսքան կարող է խելք ունեին, բայց քանի որ իրանք դրածո էին եւ նամեստիկ էին կարգված, հա, չկարողացան այդ բաները անել, օրինակ հենց թեկուս գազի հարցը չէ լինելու, լարսն են փակելու, գազն են թանգացնելու կամ փակելու, փակելը չեմ կարծում, բայց թանգացնելը կարան անեն, հա, մի բան էլ են ասում, այնտեղ 3 միլիոն հայ կա, հա, այդ հայերը ով են, Ռուսաստանի քաղաքացի են թե Հայաստանի, եւ Հայաստանի քաղաքացիները թողան իրենց երկիրը շենացնեն, Ռուսաստանի քաղաքացիներն էլ թող զինվորագրվեն, գնան Ուկրաինա, ինչ ասեմ, մենք ինչի պետքա Հայաստանի շահը օտար երկրի քաղաքացու համար զոհաբերենք, շատ էլ որ ազգությամբ հայր են, մեր տունը ազգությամբ հայրն են քանդել, Միկոյաններից սկսած, հասկանում եք, Լավրովներից վերջացած, դրանք են մեր տունը քանդել, հայի ազգանունը դեռ երաշխիքը չի մարդու հայ լինելու,
Հասկանում եք։ Ստեղ էլ մենք ունենք մեր քաղաքացիներ ունենք, նրանք հայ կոչվելու իրավունքը չունեն։ Չունեն։ Որտեղ հողաթափիկ ինֆուզորիայից էլ ցածր ինտելեկտիվ դերեն եւ խանգարող են եւ ընդրող են ցավոք սրտի։ Դրանք ընդրողներ են նաեւ։ Բայց մի փախստական Ամերիկայից մեկ ուրիշ հայ օր ու գիշեր ուշքում իդկը Հայաստանն է։ Հասկանում եք, մենք պետք է որոշում կայացնենք։ Մենք ուզում ենք մեր երկիրը։ Ես թվարկեցի մեր իրավունքը եւ այլ եւ այլ։ Եթե ուզում ենք, ուրեմն պետք է այդ ուղությամբ նայենք։ Արևմուտք եւ այլն թողենք հլը։ Մենք մեր կամքը պարտադրում ենք։ Եթե պարտադրում ենք, դու արևմուտքին կգումարվի երևի հարավնել, այն մյուսնել։ Նկատած կլինեք, որ կյանքում այդպես է, եթե մեկը շատ կայուն է կանգնած, դեպի նա են ձգտում, նա դառնում է կենտրոնաձիգ ուժ, հա? Իսկ այսպես չէ։ Իշխանությունը շատ խանգարում է, որպեսզի մենք ունենանք ազգային նպատակ։ Հիմա բերել հասցրել են նրան, որ զինվորագրվելը դարձել է բան, չգիտեմ, այսինքն զինվոր լինելը վտանգ։ Հասկանում եք, որովհետև այնքան բանարին, այնքան ինֆորմացիա տարածեցին, փախուստի են դիմում, էն անում, ու արդեն այն, որ մենք մեր բանակով հպարտանում հիանում էինք, հա, այդ բանակը սարքեցին մատի փաթաթան եւ իրանից ոչինչ չներկայացնող, չնայած այդ տղեկը քանի ուշի դեմ կրվեցին 44 օրյա դավաճանական ղեկավարության պայմաններում, ես եկեք փաստենք, թիկունքից դավաճանված լինելով հանդերձ 44 օր եւ նրանք դեր կշարունակեին եւ կհաղթեին, եթե պատերազմը չկանգնացնեին, եթե Հայաստանը մասնակցեր իր ռեսուրսներով, հասկանում եք, ասում եմ, թիկունքից դավաճանված այդ զինվորները կռիվ տվեցին վարսկանների դեմ, թուրքական գեներալիտետի դեմ, հա, ռուսական դավաճանական քաղաքականության դեմ, օթը բացեր եւ այլն, երբ ուզում բացում, երբ ուզում փակում էին, հա, ինչքան բաներ, հետախուզական տվյալներ էին փոխանցվել այնտեղ, այս պայմաններում այդ տղեկը քաջաբար կրվեցին, ու հիմա պարզվում է, այդ քաջաբար կրված տղեկի նկարներն են հերացնում դպրոցը, հիվանդանոցը եւ այլն, ամեն օր այդպես մի բան ենք, բան ու գործ չունեն այս մեր իշխանությունները։ Մենակ այդպես բաների մասին պետք է խոսեն ու ասֆալտ փրելու, հա, դրա համար առաջնահերթ իշխանապողության հարցը պետք է դրվի, թե պետք է ձևավորվի ազգային իշխանություն, ազգային ժողովրդավարական բևեռը։ Կար ենք խոսելու այդ իշխանապողության անհրաժեշտության ձևավորման։ Դե գիտեք ինչ, եթե ժողովուրդը գիտակցում ունենա, դա մի ժամվա հարց է, մի ժամ, բայց քանի սենց են, ես չգիտեմ ինչքան գծեքվի եւ ինչքան հլը մենք կնահանջենք, ինչքան կորուստներ կունենանք, արդյոք այդքան կորուստներից հետո վերականգնվելը արդեն հնարավոր կլինի։ Հասկանում եք, ամեն աստու օր մեր դիրքը թուլանում է, ինչքան ուզում է Ֆրանսիայից բանգա կամ չգիտեմ ինչ, այդ ինչ պետք է գա։ Հասկանում եք։ Կարծում եք արևմուտքից կաշխատեին Հայաստանի իշխանության հետ, եթե տեսնեին, որ ձեր ասածով է Հայաստանի իշխանությունը ամենևին հակված չէ դեպի արևմուտք, Ռուսաստանի ազդեցության գոտում է։ Իմ ասածով է եւ աշխատում են իշխանության հետ, որովհետեւ այդ իշխանությունը, կարող ենք ասել, բան չի, ընտրված չի։ Ընտրված է, չէ՞։ Բողոքով եղել է։ Չի եղել, չէ՞։ Ընտրված է։ Ունենք ազգային ժողով 100 քանի պատգամավորով, թվում է թե կա բան, ընդդիմություն, այսինքն ռուսական սայլի
5-րդ անիվը, հա, ամեն ինչ իր տեղում է, բողոքող չի եղել, ընտրությունները խաղաղ անցել են, անգամ պատերազմից հետո ընտրվել այս իշխանությունը, բայց ընտրվել այլ մանդատով, Արցախ եւ այլն եւ այլն Արցախը դատարկվել է, այն ի՞նչ լեգիտիմ, հասկանում եք, բայց ում հետ աշխատեն նրանք, կա իշխանություն, իշխանության հետ պետք է աշխատեն, կլինի ուրիշ իշխանություն, ուրիշ իշխանության հետ, եւ այստեղ այնպես չի, այդ արևմուտքը խո մեր ամեն դարդը հոգացողը չի, կարանչես բաների մեջ, բանակցությունների մեջ մեր շահերը անտեսվեն, քանի որ մեր մոտից ոչ մի բան չկա, բարձրաձայնող չկա, չէ, կարան, չէ անտեսվեն, հանուն խաղաղության, կարան, եվ այդպես էլ կա, շատ բան կանտեսվեն, Արևմուտքին հետաքրքիր է միայն այդ Սյունիքի հատվածը, այդ միջանցք կոչվածը։ Չէ, Արևմուտքին անհրաժեշտ է, որ Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը ռուսական ծիրից դուրս գան։ Հայաստանի ինչ սահմաններով։ Դուք անկլավների մասին խոսում եք։ Հայաստանի սահմանները որոշում է Հայաստանը։ Ոչ թե Ալիևը, Էրդողանն ու չգիտեմ Արևմուտքը։ Հայաստանը ունի հստակ սահմաններ, վավերացված կադաստրի թղթով, ունի սահմաններ 29840 ոչ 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 162000 բոչիկով, բայց ինչու Պրահայում կողմերին ասացին, որ պետք է ներկայացնեն Կալմատի Նիկոլին տվեք, Նիկոլին տվեք այդ հարցը, թե ինչու ունենալով այսքան փաստ, որ Ալիևը պատերազմի հանցագործ է, ինչի դուք նրան դատի չեք տալիս, սա մեկ, ունենալով կադաստրի վկայական Հայաստանի իրական սահմանների եւ այլն եւ այլն եւ այլն միջազգային հանրության կողմից ֆիքսված, ճանաչված եւ այլն, ինչի այդ ճանապարհով չեք գնում, հա, ինչի եք սրբազան կով դարձրել Ստալինի գծած սահմանները Ադրբեջանի հետ, այս գիտակցումը, որ չկա, հիմա Արցախի թեմայով բան լսել եք մեր կառավարությունից, այս վերջի պերիոդում լսել եք, որ այս մարդիկ պետք է վերադառնան, փոխարենը լսում ենք ադրբեջանցիների ստեղ գալու մասին, հասկանում եք, սրա համար եմ ասում, մենք պետք է գիտակցենք, որ մենք պետք է ունենանք իշխանություն, որի ուշքու միտքը ազգային եւ մեր պետական շահն է, եթե մի միլիմետր դրանից շեղված են, ուրեմն այդ իշխանությունը չպետք է լինի։ Հիմա քանի դեռ այս մարդիկ կառավարում են, այս ընթացքում թուրք-ադրբեջանական այդ եղբայրական պետությունը չի կանգնելու, չի հանգստանալու, կարծում եք պատերազմ մոտ է լինելու այս Սյունիքի համար։ Առաջին իսկ հնարավորության դեպքում, առաջին իսկ հնարավորության, պատկերացրեք, Մանում Իսրայել Գազա այս հակամարտության մեջ նկատեցիք, որ այնտեղ Լիբանանն էլ մասնակից եղավ ինչ որ մասով, չէ՞, Եմենն էլ ինչ որ մասով մասնակից եղավ, ճիշտ է, չէ՞, Պարսկաստանը, այսինքն ինչ որ սենց այն որ կրակը սենց փոքր փոքր սենց կրակի բաներ կան, հա, ծոլկեր կան, օջախներ կան, եթե հանգարց այդ օջախը բռնես Սիրիան, Թուրքիայի հետ, չէ, այդ ամբողջ այս տարածաշրջանը միակ ընդհարձում կարա պայթի, այդ պայթելու պարագայում Հայաստանի անելիքը ի՞նչ է, ի՞նչ պետք անի Հայաստանը, պարզ չի, որ այս կոմից էլ կհարձակվեն, այն կոմից էլ կհարձակվեն, պարզ է, չէ, ո՞վ պետք է կազմակերպի ինքնապաշտպանություն է այս ժողովրդի, փոսփորել, ամրացնել, ձոտեր սարքել, դա խո կարանք, դա խո Ֆրանսիայից չպետք է գա, կարանք, չէ, կարանք է գյուղացիներին զենք բաժանենք սահմանամերձ, որ մարդը վստահ զգա, որ իր տուն մտնողին ինքը խփելու է, ինչի չենք անում սա,
Te amrașinacan așchatankneri anume, te hasarakakan kazmakerputyunneri makardakov, te pashtpanutyan nakhararutyan makardakov. Khist anbavarar. Khist anbavarar. Ates chi linu, met paterazmi mech enk. Mer amen inch'e, amen inch'e, petka dra hit kapvats lini. Mer ankam shnchele, smvele, mer varkh'e, mer salutnere, haskanum ek? Մեր համերգները եւ այս ամեն ինչը պետք է սրան սազող լինի, մեր իրավիճակին սազող լինի, չի կարա այստեղ այս լինի, հա, այն պիրվա վրեմը չումի, չի կարա այդպես լինի, չի կարա, մենք ազգովի հիմա պետք է լծված լինենք ինքնապաշտպանություն կազմակերպելու գործում, o vor mi martă cerverțăni banu că lungă gâna rochnelu, vor me că poer pe dramaș. Martcați motivați ne la pe, voște hapel. Hapu mai și canuțiune. Hapume înnăra în spasar coh, cheți are mătacan în dimuțiun nere. Et vor gali se înste vor hosumen. Ele mea tinanți harțele cheli. Arțaha, hai asta na te aderbegean. O vor gali să zesiuri, ara ce arțe ettevec. Ատեղից սկսեք հարցազրույցը։ Մենք հասկանանք էլի օբովա, ես գիտեմ։ Բայց ձեր մոտ նստում կես ժամով խոսում են, այդպես էլ չես հասկանում, այդ խելոք բաներ ասում են։ Շատ խելոք, շատ կազմակերպած մտքերով։ Բայց ինչի համար են ասում։ Որինչ։ Ում թիկունքն են պահում։ Քերբայության։ Ես դրա հետ համաձայն չեմ, եղբայր։ Մենք պետք է մեզ հարգենք առաջին հերթին։ Ասում եմ, առաջի հարցը հետ տվեք։ Արցախը Ադրբեջանա թե Հայաստանա։ Եթե կասի Ադրբեջանա, որ բանով, չգիտեմ, միջազգային, մի անգամից դուրս հրավիրեք, ասեք գնացեք։ Ձեզ չի հասնում հարցազրույց, որովհետև սուտ եք խոսում։ Չկա այդ միջազգային բանը։ Ընդամենը սովետի փլուզումից հետո ասել են, լավ, ով ինչ բանում է, դեթ մնացեք։ Բայց ոչ ոք ոչ մեկի հետ հլը դեռ սահմանազատում բան չունի։ Մենք գոնե Անդրկովկասում ունենք կադաստրի վկայական։ Մենք ունենք։ Մենք մինչև 1933 թիվ ունեցել ենք դեսպանատուն ԱՄՆ-ում։ 1933 թիվ, հասկանում եք։ Որ թվին ենք մենք սովետականացվել 20-ի վերջին ապստամբություն եղավ։ Էլի հետո նորից էլի գրավեցին, չէ՞։ 21 թիվ ու 33 թիվ։ Ինչի՞ էր դեսպանատունը գործում, հա՞։ Ինչի՞ էր 56 թվի գոզդեպի սայթում գրված օկուպացված երկրների ցանկում Հայաստանն էլ մեջը։ Մեզ օկուպացրել են, մեր հողերը զավթել են, մենք ունենք իրավունք այս ամեն ինչը վիճարկելու։ Ունենք։ Ոչ թե ամեն ինչը տանք, որ ինչ լինի, տալով ախր չի ստացվի, հասկանում ես, ես խնդրում եմ քո հյուրերին շատ չոր հարցերը տուր, Արցախի համար, հա, Հայաստանի իրավունքների համար, 10 միլիոնանոց հայերի իրավունքների համար, արդյոք այս քիրվայությունը այս բոլորի շահերից է,